դուք տենց պրինցիպիալ եք, որ Նիկոլին ֆինանսավորողին դնում ինչ ասես ասում եք, հարց չկա, այն մարդն է չկա, չի խոսում ոչ մի բան, հարց չկա։ Բայց ոնց է որ հանդուրժում եք Նիկոլին ծապտված ու Սասնա ծռեր ծապտվածներին ձեր շարքերում։ Եթե ազնիվ եք, անկեղծ եք։ Ոնց է որ օրինակի համար հանդուրժում եք Սասնա ծռերին ծապտվողներին։ Ոնց է դա։ Ես ուզում եմ այդ հասկանամ։ Ոնց է որ Նիկոլին հեղափոխությունը պաշտպանածներին եք հանդուրժում։ Այսինքն Նիկոլ հեղափոխությունը դե ձեր համար քխեր այդքան, որի պատճառով Սերժին մերժին, բայց դե Քոչարյանը նստեց։ Թևանյան Անդոն ինչ գործ ունի ձեր հետ, բա, հա? Թավադյան Արմենին հարցրեք, կասի, ինչ գործ ունի ձեր հետ։ Բայց արդյոք էս ազնիվ է, տղերք։ Այսինքն եթե մենք գնում ենք իրար բանալու, ես նորից ասում եմ, ես ոչ մի քարոզչական թեզ չեմ բրդում, չեմ բրդում, դեռ դրա մասին չեմ խոսում։ Բայց ինչքանով է ճիշտ ու ազնիվ էս կռվի էս տեսակը։ Միքայել Մինասյանի հետ կարող է օքեյ են եղել սաղ։ Կարող է Քոչարյանը ոչ մի խնդիր չի ունեցել Միքայել Մինասյանի հետ։ Բայց հիմա էս ոնց է պարզվում, որ ունի։